Միթե հայ իրականության մեջ երկրի անվտանգության համար թիվ 1 պատասխանատունները եւ նրանք, ովքեր պարտավոր են այդ հարցերում ամեն ինչ անել, որ պաշտպանեն մեր պետականության ու ազգային անվտանգությունը, հանկարծ հայտնվել են մի խայտառակ պատմության մեջ, որը այսօր ամեն մի առաջին դասարանցի պետք է իմանա։ Մերոնք չիմանալով ինչ որ բաներ, իրանց թվում է, թե աշխարհում որևէ մեկը չունի այն սարքավորումները, որոնցով հնարավոր է լսել ամեն ինչ եւ ամեն ուր։ Մենք իրանց լսել չենք կարող, իրանք մեզ կարող են։ Եվ փոխանակ անմիջապես հետևեին հրաժարականներ այս ցայնագրությունը հրապարակելուց հետո, անմիջապես հետևեին հրաժարականներ։ Եվ հաջորդ եկողները առաջին խնդիրը իրենց դնեին պարզելու համար, թե ով է գաղտնալսել, եւ կոչ անեին, որ իրանք գաղտնալսողին որևէ պատժի չեն ենթարկելու։ Ընդհակառակ, եթե դա Հայաստանի ներսում է, նրանք արժանացնեն պարգևատրման, որում շատ, որտեղ եթե ինչ որ մեկը կարողացել է այդ գործը անել, նշանակում է ավելի պրոֆեսիոնալ է, քան նրանք, ում ինքը ձայնագրել է։ Այդ խոսակցության բովանդակությունը հստակ ցույց է տալի մեկ բան. Հայաստանում այսօր ոչ միայն չկա իշխանությունների տարանջատում, այլ եկել է մի ռեժիմ, որտեղ ամեն ինչ թելադրվում է մեկ կետից եւ թելադրվում է լկտի ու առանց որևէ չափորոշիչներ հաշվի առնելու։ Այդ խոսակցության հիման վրա, հատուկ քնչական ծառայության պետի վրա կարելի է 5 քրեական գործ հարուցել։ Ազգային անվտանգության ծառայության տնօրենի վրա առնվազն 3 քրեական գործ։ Իսկ իրանց համատեղ գործնեության արդյունքում դա ոչ թե պետական կարգի, չգիտեմ, խաթարում է, սահմանադրական կարգի կործանում է, սահմանադրական կարգի ոտնահարում է, 10 զոհերի իրավունքները ներկայացնող պաշտպանը դարձել է ՀԿՑ-ի պետի ջեբի խաղալիքը կամ գործիքը, եւ ըստ էության ոչ թե ինքը մտահոգված է, թե ոնց բացահայտեն 10 զոհերի սպանողների, այլ ոնց անեն, որ դա հստակ ուղղվածությամբ տանեն, որպեսզի ընդհանրապես այդ գործը չբացահայտվի։ Ես միանշանակ հիմա կարող եմ ասել, միանշանակ, այսինքն հանրությանը վստահ ասել, որ Քոչարյանի նկատմամբ, Խաչատուրովի նկատմամբ, ընդհանրապես մարտի 1-ի հետ կապված քրեական գործը, որ այսօր տարվում է, ամբողջությամբ ծայրից քաղաքական պատվեր է։ Հիմա պատկերացնում եք, եթե մնան այս ԱԱԾ տնօրենը եւ ՀԿՑ պետը, ապա իրանք ինչեր պիտի անեն, որ փորձեն ապացել, որ իրանք ճիշտ են, որտեվ հաջորդ եկող ցանկացած նորմալ, ուրեմն մտածող իրավաբան ՀԿՑ-ի պետ կամ ԱԱԾ-ի պետ անմիջապես այս իշխանությունների օրոք նույն սպարտավոր է այս մարդկանց նկատմամբ հարուցել քրեական գործեր։ Դե չգիտի ով է Խաչատրովը, բայց ասել են պետք է կալանք տանք, որտեղ է դա քննարկվել, իրանց ով է դա ասել, եթե իրանք լուրջ ուսումնասիրել են այդ նյութերը, իրանց անուններն ու պաշտոնները, ոչ թե իրանք պատահական պահի քնից արթնացնել, իրանք այդ անուններն ու պաշտոններն ասեին։ Շուտ ցուցակ են հրապարակում, ամոթ է, երեխեքի հետ գործ ունենք, մանուկների, որոնք իրանց պաշտոնի պատասխանատվության մասին չէ, որ չգիտեն, իրանք գլուխ են գովում, հպարտանում են, ու իմանալով, որ բազում տեն ձայնագրություններ երևի թե կա, արդեն մոտեցել են վարչապետին, բա քֆուրով են խոսացել։ Տղա ջան, կարող է պարզել, թե քֆուրով է, այլ վարչապետին են լսել այս ամբողջ ընթացքում, եւ այդ ամբողջ զրույցները դրված է, ասենք, Ալիևի սեղանին։ Ով կարա հիմա ինձ երաշխիք տա, որ տենց չի։ Բա այն նավով մեքենան, որ ժողովուրդը տեսնում է, ասում է, ի՞նչ մեքենա է նախագահի հետևից գնում, վրեն ոնց որ մի հատ նավը լի դրած։ Գրիշա ջան, դու գիտես չէ՞ դա ինչի համար է։ Ո՞նց թույլ տալի վարչապետը բանի միջից, ավտոմեքենայի միջից։ Գիտեք, որ դրանով կարող են ուղղորդել կոնկրետ բաներ։ Հենց այդ կապի մի պատճառով։ Շիշերեկան։ Ես ու մետ գործ ունենք, պետությունը ես ում ձերն ենք տվել ժողովուրդը, արդեն դատ ու դատաստար հեսա անելու են հրապարակում, ինքն էլ նեց կեսարի նման կանգնելու է, հիմա կյանք թե մա, վերև թե ձերը ներքև տիչեստի պարոն Փաշինյան։ Պարոն Փաշինյան, դուք բանակցություններից բացարձակ տեղյակ չեք, երեք ազգային ժողովի ամբիոնից, էլ ինչեր է ասում, իրանց սեղանին չի կարող որևէ փաստաթուղթ լինել։ Կարող են լինել տարբեր առաջարկություններ, փաստաթուղթ դառնում է այն ժամանակ, երբ որ դրա տակ դրվում է Հայաստանի ու Ադրբեջանի ստորագրությունները։
Պարոն Փաշինյան, մի խափեք ժողովրդին, որևէ փաստաթուղթ չկա, որտեղ որևէ մեկը պատրաստվում է տարածք տալու։ Մտածում եք, որ Քոչարյանն ու Սերժ Սարգսյանը կարող է արդարադատությունից խուսափեն կամ փախչեն։ Տղեր ջան, երբ որ դուք այն շորտիկները եք հագնում, չգիտեմ ինչ գույնի, գուցե բազմագույն, այդ մարդիկ իրանց ընտանիքներով ռմբակոծության տակ էին, ու հենց իրանց շնորհիվ էր, որ ժողովուրդը մնում էր Ստեփանակերտում։ Հիմա դուք այդ մարդկանց, Սերժ Սարգսյանին ու Ռոբերտ Քոչարյանին, ինչու՞ եք մեղադրում, վախկոծության մեջ, հանգիստ եղեք, իրանք որևէ տեղ չեն գնա։ Եթե ինչ-որ տեղ է լինեին, անպայման հետ կգային ես գործը հարուցելուց, հետո շատ լավ իմանալով, որ ում հետ գործ ունեն և ինչ քաղաքական պատվեր է իջեցվել։ Ասում էիք անկախ ենք մեր պետությունը։ Կոնգրես հյուրանոցի հետ կապված պատմություն եղել է 14-15 թվերի։ Այդ բախտ այդ մարդը պաշտոնատար անձ չի։ Ինչ կաշարքի մասին ես խոսում, տղա ջան։ Դու հասկանում ես ինչ ես ասում։ Ես ասում եմ, մենք գործ ունենք մանկապարտեզի հետ, վերացրեք ես մանկապարտեզը, վերացրեք զոմբիացնել է ամբոխին, դուք չհասկանալով տանում եք քաղաքացիական պատերազմի ու ավելի վատ բաների, դուք ձեր հայտարարություններով, որ իմ սեղանին մենակ հողանցնելու փաստաթղթեր են տրված, նախապատրաստում եք ձեր հողանցնելը, այտենց բան փաստաթուղթ երբևէ չի եղել, պարոն Փաշինյան։ Պարոն Քոչարյանը ինչպես իրեն հատուկ է շատ ստապ ու ճիշտ գնահատականներ տվել։ Շատ ստապ ու ճիշտ։ Ես կարծում եմ ավելի լավ նվեր մատուցել Քոչարյանին ես պարագայում, քան արեցին ՀԿՑ ու ազգային անվտանգության ծառայության պետերը անհնար էր անել։ Եվ այն, որ ծնվում է նոր բռնապետ, շատ հատուկ է բոլոր այն հատկանիշները, որ հիմա տեղի են ունենում, որ մենք գնում ենք դրա։ Սևեր ու սպիտակներ արդեն, ինքը բաց այդ փորձում է արդարացնել, լավ ասեց սխալվել, հետո տեսեք ոչի փոփոխությունը, ազգային ժողովում մի քիչ կարծեք թե մեղմ է ավելի վար, հանցանցնում է, չգիտեմ հիմա ամբողջը իրան զոմբիացնում, թե ինքն է ամբողջին զոմբիացնում, ընկնում է արդեն բանի մեջ, հիստերիայի մեջ, դա շատ լուրջ խնդիր է, որի նկատմամբ պետք է շատ ուշադիր լինենք։ Պաշտագիծը չի տուժել, ընդ էլ նոստրացում չի եղել, բայց դրա մասին մեկ ուրիշը պաշտոնապես ուրիշ բան է ասել, հիմա կամ շտաբի պետն է, նույն թիմն է, շտաբի պետն է խապում կամ նաև դա հայտարարել է։ Հիմա պարոն Փաշինյան, ձեր թիմում կողնորոշվեք, ով է ճիշտ ասում, ով է սխալ ասում, ընդեղ մի քանի բաներ կան, ճնշում դատարանի վրա, դա շատ հստակ է երևում, մարմիններ, որոնք ըստ էության մեկը մյուսին վերահսկում են, միմյանց հետ խոսալով հստակ երևում է, որ պատվեր են տալիս և պատվեր են կատարում, իսկ դա պետական պաշտոնի չարաշահում է, պաշտոնական դիրքի չարաշահում է, բայց մենակ եմ, որ ճնշում կա դատարանի վրա, որում պատվեր դատարանին, պարտադրանք դատարանին, ու քննարկվում է մարդկանց մասին ըստ էության քաղաքական հետապնդումը ոնց քրեականացնել, կեղծ մեղադրանքներ, զրպարտանք, ինչ ասեք կարելի, ամբողջ խոսակցությունը ծայրից ծայր քրեական հոդվածներ, ծայրից ծայր, առանց բացառության։ Իսկ քրեական գործը, որտեղ մարդկանց ճակատագրի հետ գործ ունեն, մարդը չգիտել այդ մարդը ինչ աշխատում, պաշտոնը ինչ է, մի երկու օր արի դստնենք, խելքի կգա, դատապաշտպանների նկաշում, ցուցումներ է տալի, վստահ եմ այնտեղ, ուրիշ ձայնագրություններում կարող է երևա, որ զոհերի ծնողներին էլ են կանչում, այդ քաղաքագետներին էլ են կանչում, ասում գնացեք առաջին ԵՄ-ով ինչ խոսացեք, հասկանում եք, ողբերգություն է։